Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստան հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, մարդկությունը բնիկ լեզուների մինգել ժողովորդների անհետացման դեպքում վերանալու ակետ 7, բնիկ ժողովորդների մասնակցությունը միավորված ազգերի կազմակերպությունը պնդացնել կետ 9, Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Տիգինիձե Մարկոսյանին շնորհավորական ուղերձը Իրանը, Թայզիա ընտրված նախագահ Մասուդ Փեզեշկյանին, Արևմտյան Հայաստան Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը, Մակամարդու իրավունքների խորհրդի նստաշրջանին անդրադարձներ կատարվել Արցախ-Հայտնիք զտմանը, ԱՄՆ պետքարտուղարի տեղակալը քեցալ հայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալիր, հայ շախմատիստներ Բաթումին եկալ 12 մեդալներով, աջակցին Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությանը։ Արևմտյան Հայաստանի դեպքում մեր հողերին 4 տարվա օկուպացիան ու մեր բնակության բնաջնջման շարունակական ծրագրերը հսցրալը մեծ թվով հայկական բարբարների կորստի։ Ժնև բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմի 17-րդ նիստին վախտը Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանն է ասալ։ Ինքը հիշեցրալա, անցյալ տարվա 120,000 բնիկ հայերի շրջափակման մասին Արցախ վեր 7 ամիս կտրված են լալ միացյալ աշխարից։ Շրջափակումը ԵՏ 2023 թվականի սեպտեմբերի 29-ին տեղի ունեցել Էթնիկ Մաքրում թուրք ադրբեջանական զինված ուժերի կողմից վեր Ուրանս նախտիների հողերան արտաքսան 120,000 հայերի, այն հայերին վեր խոսելի սինդալ մի բարբարա վերը մեհեն գտնում է անհետացման վտանգին տակին։ Պարոն Արմենակ Աբրահամյանը նկծալ ավեր հողի վերադարձը պարտադիր անհրաժեշտությանը ամեն ժողովրդի հետիվերը օժմա պահպանե Ուրան գենետիկ աղբյուրներ, սրանավ ինքնորոշման իրավունքի սկզբունքը իմաստոն է ըստ նախագահի, եթե օժմը կնգնցնիք բնիկ լեզուների անհետացման գործընթացը, նշալ ավեր այս սկզբունքի կիրառմամբ թարգմանալու ՄԱԿ-ի հարչակագիրը բնիկ ժողովրդների իրավունքների մասին ու ընդունալն այն սահմանադրության մեջին։ Մարդկությունը գոյատևելու չի բնիկ լեզուների ու ժողովրդների անհետացման վախտը ամփոփելով ելույթը նշալ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Տիգինիձե Մարկոսյանը շնորհակալություն է հայտնել Մեդփա Մարմնին վերը շարունակում է Ուրան արժանապատիվ գործը հրավիրել է բնիկ ժողովրդներին տեղեկացնելի Ուրանց իրավիճակի մասին կապված Ուրանց առաջին դուս եկած կոպիտ խախտումներին ու նպաստել է ավելի լավ ապագայի հետ պայմաններ ստեղծելի մեխանիզմների մանկյալին Երան։ Չեշտելա խաղաղության ձայնը բարձրացնելի հետ անհրաժեշտ է երկխոսություն, մասնավորապես մարդու իրավունքների խորհրդում հանց վերահաստատը վերխաղաղության պայմաններին գոյություն ունին ու ամրագրված միջազգային խաղաղության պայմանագրերում։ Վեր պիտի կիրառվին պատերազմների ու շարունակական ցեղասպանություններին վախտը, շարունակելով խոսքը Տիգինիձե Մարկոսյանը ասալավեր բնիկ ժողովրդներին պիտի հնձնին թայզա փուլի ու լիարժեքորեն մասնակցին քննարկումներին, բանաձևերին, որոշումներին, որովհետև քննարկվող խնդիրներն պրոստը վերաբերում են Ուրանց ու Ուրանց ներդրման լույսի ներքո հնարավոր է գտնելը փոխզիջումային լուծումն է։ ՄԱԿ-ին համակարգում բնիկ ժողովրդների մասնակցության ամրապնդման ջատագովության կենսական նշանակություն ունի ընդհանուր բարոյության հետիվերը Ուրանց գույության ժխտումը, լեզվի գույության ժխտումը, խտրականության ռասիզմը, Ուրանց բնակության սպանությունը, Ուրանց առօրյանը։ Ասալա ինքը ու իվիլ ցրալա վերես մարդկային նվաստացում պիտի շտկվե ՄԱԿ-ի ամենապեծյուր շրջանակներում։ Տիգինիձե Մարկոսյանը ընդգծալա 1987 թվականի հունիսին ընդունված Եվրոպական խորհրդանի բանաձև վերը նշում ավեր ցեղասպանության ենթարկված ժողովուրդը վեշմին հատուցման մեխանիզմի իրավունք ունի մեջ ու կարել չներկայացնի վեշմին քաղաքական, իրավական կամ նյութական պահանջ Ուրանց դահճին։ Սա ամենակուճիտ պեննա վերմուկ կարինք, անիկ են ազգին հիտի վեր որ փնտարալ ու որոնց ներն ներկայնստեղ լսելի Ուրանց նախնիներին աղաղակը վերտղահանվալն ու բնաջնջվալ, ամփոփելով խոսքը նշալա Տիգինիձե Մարկոսյանը։ Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Տիգինիձե Մարկոսյանը շնորհավորել է Իրանա Իսլամական Հանրապետության նախագահ պարոն Մասուդ Փեզեշկյանին։ Պարոն նախագահ, ես վերջերս ձեր պեչիր պաշտոնում ընտրվածինելը ինձ ստիպում է վեր ձեզ հղիմ իմ անկեղծ ու ջեմ շնորհավորանքներն Արևմտյան Հայաստան Հանրապետության ժողովրդին ու Ուրան հաստատությունների անունան։ Թույլ տվեցիք ես առիթով հաշվի առնել մեր պատմության ընդհանուր հազարամյակներին վախտը ձևավորված հարաբերությունների խորացման շրջանակներում ուժեղ կապերի հաստատումը, կիրալա ուղերձումը։ Տիգինիձե Մարկոսյան, Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ։ Հուլիսի 13-ին Արևմտյան Հայաստան Հանրապետության կառավարության խոսնակ Արմենու Հիսահակյանին ելույթն է իրալ։ Ինքը անդրադարձալ Արևմտյան Հայաստան Հանրապետության նախագահ Տիգինիձե Մարկոսյանին ու Արևմտյան Հայաստան Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին Ժնև ՄԱԿ-ում իրաց բնիկ ժողովրդների իրավունքների փորձագիտական մեխանիզմին 17-րդ նիստին ելույթներին։ Տիգինիձե Մարկոսյանը Ուրան ելույթումը Արևմտյան Հայաստանը անօրեն օկուպացիայից հետո վտարման հարցնա պիծերցրալ բնիկ ժողովրդների իրավունքների ՄԱԿ-ի կոնվենցիանը կարդալ պարտադիր փաստաթղթի վերա
հարցերի մասին։ Արմենիան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանն էլ խոսալա օկուպացված Արմենիան Հայաստանը Արցախի ուսումնասիրության մասին։ Նախագահը նշալա նրա մասին, որ Պերվի համաշխարհային կռվանը ԵՏ-ը 1920 թվականի սեպտեմբերի դաշնագրա վերը ստորագրվելու կիրառվալա դաշնակից Միացյալ Ուժերի կողմից Թուրքիան ի հետև Անկարայի Միացյալ Հայաստանի բնիկ հայրը ցեղասպանությունը ճանաչել հայկական պետությունը ու իրան ինքնիշխանությունը։ Խոսնակության ելույթը կարևորալավ նաև Էմփաստը Վերդիկին Լիդիա Մարկոսյանը կառավարության հերթական դիստին հիշեցրալավ էր պարոն Արմենակ Աբրահամյանը իլալ Պերվինը հուվ պեցալա մակի դռները ուրանց ռչին որպեսի շարունակին սոր ներկացնելը մեր իրավունքներն որպես բնիկ ժողովուրդ։ Հունիսի 18-ից մինչև հուլիսի 12-ը Ժնև միավորված ազգերի կազմակերպության մարդու իրավունքների խորհրդի 56-րդ նստաշրջանն է իրալ։ Նստաշրջանի վախտը ինտերակտիվ երկխոսությունների ու պանելային քննարկումների շրջանակներում անդրադարձն առալ առանձին երկրներում մարդու իրավունքների իրավիճակներին։ Արևելյան Հայաստան ամշտական ներկայացությունը հանդես ա եկալ 29 հիմնական ու պատասխան ելույթներով, մինչև միացավ 23 համատեղ հայտարարությունների։ Անդրադարձներին կատարվա Լաչինամիջանցկի արգելափակման ու Արցախա էթնիկ զտմանը։ ՄԱԿ-ի անդամ երկրներին ակառուցների ուշադրությունը հրավիրվալա Բաքու գերության մեջ պահվող հայ քաղաքացիական անձանց ու ռազմագերների խնդիրներին, Բաքվա կողմից իրականացված արտադատարանական սպանություններին, կտանքներին, անհայտ կորածներին ու բռնի անհետացածներին, մշակութային ու կրոնական կոթողների նկատմամբ կիրառվող վանդալիզմի դեպքերին, հայատյացության ամենածայրահեղ դրսևորումներին, ատելության սերմանմանը։ Շեշտվալա վեր Բաքուն կարում չի անել իրան արդարադատության միջազգային դատանի իրավական պարտադիր ուժ ունեցող որոշումներ։ Խոսալա նաև Բաքվի կողմից Արևելյան Հայաստանը ինքնիշխան տարածքի բռնազավթմանը, պատմության կեղծարարության ու վերաշարադրման փորձերին ու մեր երկրի նկատմամբ տարածքային հավակնությունների մասին։ Ամերիկայի պետք քարտուղարի տեղակալ Ուզրա Զեյրան քեցալա հայերի դեմ իրականացված ցեղասպանության հուշահամալիր Ամերիկայի արտակարգ հյուրազոր դեսպան Քրիստինա Քվինին հետ։ Ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենը ներկայացրала հուշահամալիրի ստեղծման պատմությունը։ Տիկին Զեյան ծաղկի պսակատիրալ զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողին, հետո հյուրերի ծաղիկներին տիրալ անմարկրակին կողքին ու մի րոպե լռությամբ հարգալուն իրանց հիշատակը։ Ամերիկայից եկած հյուրերին ուղեկցան հուշապատին կողքը, ըստեղ հետ մասում հատուկ խորշերի մեջ ամփոփվածա 19-րդ դարավերջ ու 20-րդ դարասկզբի թուրքական կառավարության իրագործած հայերի զանգվածային կոտորածների ու ցեղասպանության դեմ իրանց բողոքին ծենը բիծրցրած օտարազգի մի քանի հասարակական քաղաքական գործիչների, մտավորականների ու միսիոներների գերեզմաններից վերցված հողավ լցված գուտիր սափորն են։ Ներկայացրալն հիշողության պուրակի պատմությունը շալն վեր առաջին ծառը տնգալա Ամերիկայի սենատը Ռոբերտ Դոուլը ի հիշատակ ցեղասպանությունը վերապրած ամերիկահայ վիրաբույժ Համբար Քելեկյանի 1997 թվականին։ Պատվիրակության անդամներին շորն տվալ նաև ցեղասպանության թանգարանում ծանոթաց անմշտական ու ժամանակավոր ցուցադրություններին։ Ուզրա Զեյան գրառում է կիրառ պատվավոր հյուրերի հուշամատյանի մեջին։ Բաթումի մունիցիպալիթի քափ շախմատի միջազգային մրցաշարն ապրծալ հայ շախմատիստներն քաղաքապետարանի գավաթից յետ ընտրել 19 մեդալներա, որոնցից 6-ը ոսկե է։ Տարբեր վարկանիշային ու տարիքային կարգերում մրցաշարի հաղթողներին տարալ միջազգային վարպետ Ստեֆան Պողոսյանը, Պալինա Կոբակը, Մենուա Հակոբյանը, Վերոնիկա Խաչատրյանը, Դավիթ Բաղդասարյանը, Արայիկ Յավրյանը, Գոր Գրիգորյանը, Անգելինա Մերակյանը, Միքայել Սարգսյանը։ Արևելյան Հայաստանի շախմատիստներն 3 արծաթու ու 3 բրոնզե մեդալին երկալյալ։ Արևմտյան Հայաստանի ազգային տելևիզիոնին հավատարի մնալավ իրան սկզբունքներին հերոսադիտողին շարունակում է իրան անխափան գործը թայզյա մոտեցումներով։ Հունց արդեն գիտում ենք, մեր տելևիզիոնին ինքնագովազդ դավ չի զբաղվում։ Իր միջոցով հերարձակումն հիմնականում Արևմտյան Հայաստանի պատմությանը ներկայն ապագայն վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող թեմաներ։ Մուկթափանցիկ ու հասանելի ձևով ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության ազգային ժողովին ու մնացած կառույցների քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցության մեր տելևիզիոն հնարավորություններն ավելին ընդլայնվում ու պնդանում։ Մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետ էսքան ենք նախատեսալ շնորհակալություն շադրության հետի պնդկացիք։